Ամեն անգամ միշտ ասել եմ, ամեն անգամ Եռաբլուր այցելությունը, մեր տղաներին այցելությունը մեզ համար որքան այս իրականության մեջ ապրելով գլուխներս կախ լինելու օրը, միևնույն ժամանակ իրենց սխրանքով վեհանալու եւ վերանալու օրը, ուխտի եւ ներշնչումի օրը, ժամը, այն պահնա, երբ մենք գալիս ենք այդ ուժականությունը ստանալու համար, ոչ միայն ցավելու եւ սկալու համար։ Մենք իրավունք չունենք, այո, իրավունք չունենք Եռաբլուրը գերեզմանատուն նկատելու։ Եռաբլուրը եւ Եռաբլուրները ողջ Հայաստանի տարածքով եւ Եռաբլուրները Արցախի տարածքում մեզ համար միայն եւ միայն պետք է մնան ներշնչումի ժամեր, օրեր, վարկյաններ ու պահեր։ Այդպիսի զգացում պետք է լինի մեզ մեր այս սրբավայրը այցելելը։ Այլ զգացում չի կարող լինել՝ տկարության, խեղճության, թշվառության, անզորության, պարտվածության։ Այո, պետք է ընդունել մեր պարտված լինել, բայց ոչ մեր տղաների, որոնք հաղթանակի տեսիլքով են գնացել։ Բայց այդ զգացումները տեղ չպետք ունենան մեզ հետ իրենց այցելելու ժամին։ Այլ հակառակը, պետք է լինեն ուխտ, նվիրում, ձգտում, մղում, ինքնամաքրում, ինքնասրբագրում, ինքնասրբագործում, զղջում, այո, ապաշխարություն, ինչ որ իմաստով, մեծ իմաստով ամոթ, որ դեռ մենք գտնվում ենք այս վիճակում։ Բայց պետք է առաջին առիթով եւ առաջին իմաստով լինեն միայն եւ միայն ներշնչումի ժամեր ու պահեր։ Այստեղ հերոսներ են, այստեղ պարզապես մահացած մարդիկ չեն։ Այստեղ յուրաքանչյուրը սխրանքի մի պատմություն ունի, որը յուրաքանչյուրիս եւ ընդհանրական մեր կյանքին է պատկանում։ Չի կարող այլ կերպ լինել։ Մենք ոչ իրենց լքելու, ոչ էլ իրենցից լքվելու իրականությունը պետք է ստեղծենք մեզ համար։ Այլ հակառակը, իրենց հետ, ինչպես միշտ ասել եմ, նույնանալու եւ իրենցով ապրելու եւ իրենցով մեր կյանքի ընթացքը դեպի վերելք, դեպի մեր տան վերականգնում, դեպի մեր պատվի վերականգնում, մեր գողացված ուրախության վերականգնում պետք է ընթանա։ Սա է այսօրվա խորհուրդը։ Սեպտեմբեր 21, 1991 թիվ, 33 տարի առաջ, բոլորդ հիշեք այս օրը, այս ժամերը, այս վարկյանները, երբ լույսը բացվում էր մեր հանրապետության վրա, մեր երկրի վրա, մեր Արցախ աշխարի վրա, եւ մենք ազգովին ոգեշնչված, ներշնչված ուխտ ենք ընկնում մեր ճակատագրի, մեր պատմության եւ մեր կյանքի տերը լինել եւ դրա համար վճարել, պատրաստ լինել վճարել մեր կյանքերով, պատրաստ լինել վճարել մեր լավագույնով, ձեռք բերելու այն, ինչ որ դարերով երազել են մեր նախնիները, մեր սուրբ նախնիները, ովքեր որևէ վարկյան տատամսում ու կասկած չեն ունեցել իրենց գալիք սերունդների հանդեպ։ Եվ այո, այդ օրը մենք վճռականորեն ասացինք, այո, ուզում ենք տերը լինել մեր կյանքի, ուզում ենք ինքներս տնորինել մեր ճակատագիրը, մեր ընթացքը, անկախ նրանից, թե դա ինչ աստիճանի մակարոններ, ինչ աստիճանի տառապանք, ինչ աստիճանի դժվարություններ կբերի մեզ։ Եվ միանշանակը, որ ազատությունը վայել է միայն ազատագրվածին, ազատությունը վայել է միայն ազատության տենչ ունեցող մարդուն, ստրուկը չի կարող ազատության մեջ ապրել, կմեռնի նա այնտեղ, չի կարող ուղղակի, եւ ոչ միայն կմեռնի, այլև կմերցնի։ Եվ հետեւաբար մենք այդ վճռական ձայնը արտահայտելով, այոն ասելով մեր կյանքի, մեր ազատության հանդեպ, նաև պատրաստ ենք եղել մեր տղաների եւ մեր կյանքերով գնել այդ ազատությունը։ Աստված թող բարեհաճ գտնվի մեզ մեր հանդեպ։ Լայն իմաստով իմաստություն շնորի մեր ժողովրդին։ Յուրաքանչյուր մարդ առանձնություն ունենա այսօր, իր առանձնակի վիճակի մեջ կարողանա անդրադառնալ, ինքն իրեն հաշիվ տա, հաշիվ տա այս ամբողջ անցած ճանապարհի համար եւ հատկապես անցնելիք ճանապարհի համար։ Եվ մեզ համար
ազատությունը, անկախությունը մեր սեփական պետության, հայրենիքի եւ սեփական կյանքի տեր լինելը այլ ընտրանք չունի։ Չկա։ Բոլոր նրանց համար, ովքեր հայրենիք ունեն։ Մեր դժբախտությունը միայն եւ հատկապես եղել է այն, որ մենք մեղքը շալակած փորձել ենք մտնել սրբության տիրույթ։ Ոչ թե սրբագրված մտնելու սրբության տիրույթ։ Եվ այդ ազատությունը ունենալու որպես ազատագրվածներ։ Մեր ճանապարհը այդպեսին պետք է լինի։ Նախ ազատագրվել եւ ապա վերահաստատել այդ ազատության եւ անկախության մեր իրականությունը, որը ստեղծվել է, ծնվել է բազմահազար մեր զավակների, հայրերի, որդիների, մայրերի, քույրերի, դուստրերի կյանքի գնով, տառապանքի գնով, որոնցից շատերը այսօր անհայտության մեջ են, որոնցից մի մասը այսօր գտնում է գերության մեջ, դարձյալ ամոթի խարան մեր ճակատին, պատանդառության մեջ, եւ այսպես շարունակ տնազրկված, բնազրկված, ամեն ինչ հանձնառած, բայց մենք իրավունք չունենք շեղվելու մեր ազատագրման եւ ազատության ճանապարից։ Աստված թողորտնի բոլորիդ, թողորտնի Հայաստանի Հանրապետությունը, մեզ այնքան ուժ եւ իմաստություն տա, որ կարողանանք վերականգնել մեր տունը, վերադառնալ մեր Արցախ աշխարհ, որի համար իրենց կյանքն են դրել մեր որդիները։